արդեն սկզբի քայլերի արդեն նկատեցին կտրված տարերը, իսկ մեր հենց այնտեղ եղած ժամանակ 3 տարբեր ուղություններից աշխատում էին էլեկտրական սխոցներով, անթադ լսվում էր ընկնող ծառերի ձենը, ու դատելով ծառերի ընկնելու ձենից բավականին հսկած ծառեր էին։ Այսինքն, եթե պատկան մարմիններ իրանք ցանկություն ունենան բացահայտելու, իրանք շատ հեշտ կարող են ուղղակի միացելությամբ մեծ բաներ հայտնաբերել, բայց իրանք երևի դրանք չի տալի, որովհետև դա մի քիչ արմատներ շատ խորն են գնում։ Այնտեղ գտանք, այսինքն, ծառերը կտրում են առանց ինչ-որ հաշվի առնելու, թե դիրքա, ինչա, 10 սանտիմետրանոց ծառից մինչև 80 սանտիմետրանոց ծառեր են գտել, որ նոր հատած, հին հատած, տեղեր կար ընդհանրապես ծառ չէր մնացել, մենակ բարակ ինչ-որ ճյուղեր էին։ Ճանապարհները գնում են, ճանապարհը գնում է, ու ամեն տեղից ինչ-որ նոր ճանապարհներ են բացվում, այսինքն զգացվում է, որ անընդհատ ինչ-որ խորանում են ավելու ավելի անտառի մեջ, ու ավելի շատ մեծ մասշտաբներով են սկսում տպել, տեղ կար արդեն թողած էր, այսինքն 2-3 տարի մեքենա չէր անցել, փոխարինն նոր ճանապարհ էին բացել։ Ու ինչպես նշեց Լևոնը, հենց ամենացավալին նաև այն էր, որ հսկայական քանակի փայտանյութ կամ ծառեր կտրած չէր օգտագործել, ուղղակի կտրում են, մի մասը վերցնում են ու հետո նորը, այսինքն փայտի կամ տաքացնելու վառելիքի խնդիր չի, որ լուծում են, այստեղ ավելի ինչ-որ մեծ մասշտաբային բաներ ա կատարվում, դրա համար երևի չեն ուզում բացահայտել։ Ուտեն պատկերը հավաքոր է, որպես շինանյութ։ Հնարավոր է որպես շինանյութ, որովհետև որ նայում ենք, թե ինչ ծառեր են, մեծ մասը հաճար ու շատ առողջ մեծ ծներով ծառեր, այսինքն ինքը հնարավոր է որպես շինանյութ լինի, որովհետև հսկայական քանակի շինափայտ կար, շինանյութ շինափայտ վառելափայտ կար, այսինքն վառելիքի խնդիր չի լուծվում։ Դրա համար չգիտեմ, ահավոր էր, իրոք պատկերը ահավոր էր, քայլում էինք ու սկսում էինք հաշվել արդեն այն վիճակներ, որ վերջում չենք կարողանում հաշվել։ Այս թվերը, որ Լևոն ասեց, մենակ են ծառերն են, որոնք հաշվել են, բայց այնքան արդեն քանակը այնքան մեծ էր, որ հնարավոր չէ, բարձրանում էինք թե պլանջով վերևները ու այնտեղ բարձրանում իջնում անընդհատ, արդեն էլ ուժասպառ են եղել, այդ շատ տեղեր հնարավորություն չէ բարձրանալու ուղղակի։